Մայիսի 14-ին ծառայողների որոշ խմբեր դուրս են եկել Հայաստանի Հանրապետության տարածքից։ Նման պրոցես տեղի է ունեցել նաև 3 երեկոյան, կարող է այսօր նույնպես տեղի ունենալ, բայց ընդհանուր առմամբ ռազմաքաղաքական իրադրությունն ամսի 12-ից հետո անփոփոխ է, անվտանգության խորհրդի նիստում ասել է վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։ Սա նշանակում է, որ մենք պետք է շարունակենք գործարկել հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեխանիզմները և պետք է շարունակենք աշխատել հայ-ռուսական դաշնակցային մեխանիզմների գործարկման ուղղությամբ։ Մեր դիրքորոշումը հստակ է, ադրբեջանցի զինծառայողները պետք է լքեն Հայաստանի Հանրապետության տարածքը։ Նա վստահեցրեց, որ Հայաստանի Հանրապետությունը երբեք միջանցքի հարց չի քննարկել և ընդհանրապես իշխանությունը հանրությունից ոչինչ չի թաքցնում։ Ինչ վերաբերում է կոմունիկացիաների բացմանը, ապա ուզում եմ ընդգծել, որ Հայաստանի Հանրապետությունը երբեք միջանցքի հարց չի քննարկել և չի քննարկելու։ Այն քննարկումները, որ մենք ունեցել ենք, հրապարակային են, դրանք արտահայտված են հունվարի 11-ի համատեղ հայտարարության մեջ և Եռակողմ աշխատանքային խմբի գործունեության հետ կապված պաշտոնական տեղեկատվության մեջ։ Կոմունիկացիաների բացումը տարածաշրջանի, այո, մեր քաղաքական օրակարգում է, և ինչպես կոմունիկացիաների բացման, այնպես էլ սահմանների ճշգրտման գործընթացը, ինչքան անհրաժեշտ է Ադրբեջանին, այնքան էլ անհրաժեշտ է Հայաստանի Հանրապետության։ Եվ սահմանների ճշգրտման առումով կա մի այսպիսի նրբություն, վերջին օրերին ադրբեջանական պրոպագանդան փորձ է անում առաջ քաշել այն միտքը, որ սահմանների ճշգրտման գործընթացը պետք է տեղի ունենա երկկողմ ֆորմատով։ Նման բան տեղի ունենալ չի կարող այն պարզ պատճառով, որ Հայաստանը և Ադրբեջանը իրար հետ չունեն ըստ էության հարաբերություններ։ Ահա թե ինչու կոմունիկացիաների բացման և սահմանների ճշգրտման գործընթացը պետք է տեղի ունենա երակողմ ֆորմատով, և դրա շուրջ մի քանի անգամ ձեռք են բերվել պայմանավորվածություններ։ Նրա կարծիքով Ադրբեջանի զինված ուժերի և ռազմաքաղաքական ղեկավարության գործողությունների պատճառը նաև այդ պայմանավորվածությունների խախտումը կամ խափանումն է։ Երեք մինչև ուշ երեկո բանակցությունները շարունակվել են, չորեքշաբթի օրը բանակցությունները շարունակվելու են, և բանակցությունները ունեն մեկ թեմա. Ադրբեջանի զինված ուժերի զինծառայողները պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության տարածքից։ Քանի դեռ սա տեղի չի ունեցել, հարցը, իրավիճակը մենք գնահատում ենք ճգնաժամ, որը սպառնալիք է ստեղծում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, կայունության, տարածքային ամբողջականության համար, իրավիճակ, որը ձևակերպված է ՀԱՊԿ կանոնադրությամբ, հավաքական անվտանգության մասին պայմանագրով և ճգնաժամային իրավիճակների արձագանքման հավաքական անվտանգության պայմանագրի կանոնակարգով։ Քանի դեռ մեր առաջ քաշած լեգիտիմ խնդիրը չի լուծվել, ուրեմն այս բոլոր մեխանիզմները, զուգահեռ նաև հայ-ռուսական դաշնակցային մեխանիզմները պետք է գործարկվեն։ Այդ պայմանագրերը նախատեսված են հենց այսպիսի դեպքերի համար, և մենք ձեռնարկել ենք այդ գործողությունների մեկնարկը, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Յուլիա Վանյան, Արցախ լրատվական։